Ողջույն, լրատվական ռադիո եթերում աշխատանքն է սկսում բիզնեսի անատոմիա հաղորդաշարը, ես Սաթեն Միքայելյանն եմ եւ սիրով ներկայացնում եմ այսօրվա հյուրին, տաղավարում այսօր հյուրընկալել եմ FastMed տեղատնային ծառայությունների առցանց հարթակի հիմնադիր Գրիգոր Կորկոտյանին, բարև ձեզ։ Բարև ձեզ, Սաթեն ջան։ Այս շրջանում տնտեսական ճգնաժամի պայմաններում հիմնականում բիզնեսի հետ երբ խոսում ենք, այսպես ոչ պոզիտիվ տրամադրություններ են ու հիմնականում այդ առաջին ալիքն անցավ իհարկե շատ է դեպրեսիայի, բայց այդուամենայնիվ հիմնականում խոսում են անկման մասին, ֆինանսական հոսքերի մեծ կրճատման մասին եւ առհասարակ բիզնեսի վերաձևակերպման նոր ռազմավարություններ են փորձում մշակել։ Ձեր դեպքում ոնց որ թե այս ճգնաժամը ավելի շատ հնարավորությունների ժամանակ է ստացվել, որովհետեւ ձեր ծառայությունը, որի մասին հիմա դուք մեզ կպատմեք, մանրամասն ներկայացնեք, այս շրջանում պահանջված է շատ դառնում։ Խնդրեմ FastMed հարթակի մասին մի քանի բառով ներկայացնենք, ինչ հնարավորություններ է տալիս եւ ոնց է կօգտագործել այս ժամանակահատվածը լավ աճելու համար։ Շնորհակալություն, Սատեն ջան, նախ շնորհակալ եմ մեզ հյուրընկալելու համար։ FastMed հավելվածի միտքը ծագեց 2017 թվականին ու ծագեց անձնական խնդրի արդյունքում, անժամանակ փոքր աղջիկս մի քանի ամսեկաներ ընդամենը եւ բժիշկը վիտամիններ նշանակել։ Ես ընկած այնպիսի փողոցում, որտեղ կողքի շարված են դեղատները, փնտրում էի այդ վիտամինները, բայց չգտա եւ հետո սկսեցի իհարկե օնլայն հարթակներում փնտրել եւ հասկանալով, որ այդ ժամանակահատվածում դեռևս չկար այնպիսի հարթակ, որ հնարավորություն կընձեռար մարդկանց գտնել իրենց անհրաժեշտ տեղորայքը օնլայն տիրույթում եւ թեկուզիեւ ամրագրել, գնալ վերցնել կամ պատվիրել առաքում, այդ իսկ պատճառով միտք առաջացավ ստեղծել այնպիսի հարթակ, որը մարդկանց այդ հնարավորությունը կընձեռի, այսինքն մարդիկ հեշտությամբ կարողանան իրենց անհրաժեշտ տեղորայքը գտնել, տեսնել ինչ արժի, որտեղ կա եւ իհարկե արդեն կամ ամրագրում կատարել կամ գնալ վերցնել, այսինքն պատվիրել առաքումով։ Միևնույն ժամանակ, երբ որ արդեն սկսեցինք մշակել գաղափարը, փորձեցինք նաև հավելվածը հարստացնել այլ հնարավորություններով եւ շուտ մոտ ապագայում արդեն հավելվածը լիարժեք իր բոլոր ֆունկցիոնալով արդեն հասանելի կլինի օգտատերերի համար, բայց այս պահին ինքը արդեն խնդիր է լուծում։ Իդեպ մենք հենց այս ժամանակահատվածը մեզ համար հնարավորություն, այսպես ասած, հանդիսացավ, հնարավորություն ընձեռեց, որ մենք շատ արագ տեմպով ակտիվացնենք առաքման ծառայությունը եւ գործարկենք այն, ու արդյունքը իր ցույց տվեց, այսինքն օգտատերերի համար դա կիրառական խնդիր էր, այսինքն կիրառելի լուծում էր ավելի շուտ։ Եվ հիմա, այո, պատվերներ ունենք, առաքում ենք կատարում, իհարկե առաքիչը դիմակով, ձեռնոցներով մատուցում է պատվերը։ Ամեն դեպքում, ինչ վերաբերվում է ներկա իրավիճակին, դուք ճիշտ եք, իրավիճակը իրոք ծանր անդրադարձ կունենան և հիմա և հետագայում նույնպես մեր տնտեսության վրա, բայց և այնպես մենք ապրում ենք փոխակերպվող հասարակության ժամանակներում և փոխակերպվողը ոչ միայն հասարակությունն է, այլ նաև իրադարձությունները, և մենք պետք է իրականում պատրաստ լինենք ցանկացած իրադարձություն օգտագործել ի օգուտ մեզ կամ մեր զարգացմանը։ Եվ այս պարագայում FastMed-ը ստեղծված իրավիճակը օգտագործեց ավելի արագ զարգանալու համար։ Այսինքն այն ինչ որ գուցե դուք կանեիք վաղը կամ վաղը չէ մյուս օրը, արեցիք հիմա եւ շատ ժամանակին։ Իրականում դուք ճիշտ եք, որովհետեւ մենք երկար ժամանակ դեռևս աշխատանքներ ենք տանում FastMed հարթակի վրա, որպեսզի իրեն դարձնենք ավելի կատարյալ, այսինքն հաճախորդներին, օգտատերերին հասցնելու պահին ինքը պետք է լիներ լիարժեք։ Բայց եւ այնպես գնահատելով իրավիճակը, մենք հասկացանք, որ միգուցե ավելի կարևոր է հենց այս պահին մեր հասարակության համար կարևոր խնդիր լուծել, թեկուզիև նրանով, որ մարդիկ զերծ մնալով, հա, վտանգից վարակվելու, տանից դուրս գալու անհրաժեշտություն չունենան և իրենց անհրաժեշտ տեղորայքը, ինչը իրականում որոշ դեպքերում նաև կենսական խնդիր է լուծում, կարողանան առցանց հարթակով պատվիրել և ստանալ տանը ապահով։ Բացի նախապես, այսինքն գտնելուց, թե որ դեղատանը, ինչ արժեքով կա կոզած դեղը, այլ ինչ ավելյալ հնարավորություններ է տալիս հավելվածը օգտատիրոջը։ Հավելվածի միջոցով օգտատերը կարողանան նաև բժշկի ձեռագրով գրված դեղատոմսերը ուղարկել վեցանման և ստանալ թվային դեղատոմս
հավելվածի մեջ, որտեղ կլինի տեղամիջոցը, բժշկի կողմից նշանակված, ցուցումները բժշկի կողմից նշանակված, ինչպես նաև այդ ամենը կլինի ակտիվ լինկով, այսինքն օգտատերը էլեկտրոնային տեղատոմսի մեջից սեղմելով տեղամիջոցի անվանման վրա, միանգամից կհայտնվի որոնման դաշտում և կտեսնի, թե նշված դեղը, որ տեղատներում է, առկա ինչ արժի և արդեն կարողանա կատարել հետագա քայլերը, այսինքն ամրագրել գնալ վերցնել տեղատնից կամ պատվիրել առաքումով։ Բժշկի ձեռագրի վերծանումը արհեստական ինտելեկտն է անում, թե մարդիկ են աշխատում։ Իրականում այդ հարցը բոլորին է հետաքրքրում և ի սկզբանե մեր միտքը եղել էր, որ հասնենք նրան, որ ունենանք արհեստական ինտելեկտով և մեխանիկական ուսուցմամբ աշխատող ծրագրով այդ ամենը վերծանելուն, սակայն սահմանափակ ռեսուրսների պատճառով դեռևս հետաձգել ենք այդ գործընթացը և հիմա դա իրականացվում է դեղագետի միջոցով։ Այսինքն դեղագետը նստում, վերծանում է, հարկեղած դեպքում կապնվում է նշանակող բժշկի հետ ճշտումներ կատարելու համար և արդեն վերջին արդյունքը մշակում ուղարկում է օգտատերին։ Այսինքն ես կարող եմ յուրաքանչյուր դեղ, որ ինձ անհրաժեշտ է, հասկանալ Երևանում, թե ամբողջ Հայաստանում։ Այս պահին Երևանում է գործում, Երևանում գործող տեղատների հետ ենք աշխատում և հետս հետ է կնդլայնենք նաև ցանկը, կփորձենք կնդլայնվել մարզերում։ Այսինքն ես կարող եմ գտնել դեղը, հասկանալ գինը համեմատել, հա, որ տեղատանը ինչ արժի, նախապես պատվիրել գնալ վերցնել կամ պատվիրել առաքում և իրականացնել վճարում, օնլայն կամ մարզերում, հա՞։ Վճարումը դեռևս կանխիկ է կատարվում, հետագայում արդեն հավելվածի միջոցով հնարություն կընձեռվի կատարել վճարումները նաև առցանց, այսինքն օնլայն տարբերակով։ Կարծում շատ ժամանակին եք շուկան մտել, ու հիմա որքան էլ որ այս կարանտինային վիճակը ավարտվի, հա, որքան էլ որ սկսենք բնականոն կյանքով ապրել, կարծում եմ այդ մշակույթը մարդկանց մոտ արդեն կմնա, թե մի ժամանակ պետք էր երկար բացատրել, թե ինչի համար է քեզ պետք ավելի հարմար օնլայն առևտուր կատարելը կամ նախապես հասկանալը, կա թե չկա դեղը, հետո գնալ դեղատուն, այսինքն ոչ միայն դեղը յուրաքանչյուր ապրանքին, հիմա ոնց որ թե մարդկանց մոտ այդ այսինքն պահանջարկը միանգամից ձևավորվեց, հա, ըստ այդմ ձեր ռազմավարության մեջ ինչ կետեր եք ավելացրել, ոնց է բիզնես ռազմավարությունը ձեր փոխել, որպեսզի այսօրվա պահանջներին ու նաև վաղվա, որովհետև այդ մշակույթը կմնա, հա, մարդկանց մեծ մասը արդեն կհասկանա դրա հարմարավետությունը և ըստ այդմ այդ պահանջարկը կմնա, ոնց է դուք փոխել ձեր ռազմավարությունը կամ վերաձևակերպել։ Հստայության մենք ուղակի մի քիչ ավելի վաղ ենք սկսել այն պրոցեսները, որ նախատեսում էինք ավելի ուշ սկսելու, հենց խոսքը վերաբերվում է առաքման կտորին, որովհետև մենք պլանավորում էինք առաքման կտորը բավականին լիարժեք ձևավորված թողարկել, այսինքն արդեն առցանց վճարումների համակարգով և այլն, բայց եւ այնպես իրավիճակից ելնելով մենք շատ ավելի արագ գործարկեցինք առաքման ծառայությունը հարթակի միջոցով և միևնույն ժամանակ հիմա արդեն ավելի արագացված տեմպերով պետք է համալրենք տեղամիջոցների մասին տեղեկատվությամբ, այսինքն այնտեղ նկարները, ավելյալ տեղեկատվություն, այսինքն դեղի օգտագործման, հա, այդ կարգը, և միևնույն ժամանակ մենք այդ ամենը անում ենք այս պահին եռալեզու, այսինքն հավելվածը հասանելի է երեք լեզուներով, հայերեն, ռուսերեն, անգլերեն, և մենք նախատեսում ենք շատ ավելի ընդրայնել լեզուների տարբերակները, որովհետև ինչ խնդիրի էինք առնչվել, շատ հաճախ արտասահմանից հյուրեր լինելով Հայաստանում, իրենց անհրաժեշտ տեղորայքը չեն գտնում, որովհետև իրենք փնտրում են բրենդի անվանումով, սակայն Հայաստանում նույն տեղամիջոցը, նույն ակտիվ նյութով թողարկվում է այլ տարբերակներով կամ ներմուծվում է այլ անվանումներով։ Եվ հետևապես, բացի այդ, մենք հնարություն ենք ավելացրել, որ օգտատերը կարողանան որոնումը կատարել ոչ միայն ձեռը մուտքագրելով դեղի անվանումը, այլ նաև ձայնային որոնում և բարկոդ սկաներով որոնում, այսինքն ունենալով արդեն իսկ իրենց մոտ որևից է դեղամիջոց, այսինքն դեղամիջոցի տուփը, հա, որտեղ կա շտրիխ կոդը, իրենք կարող են ուղղակի միանգամից սկանանելով գտնել իրենց անհրաժեշտ դեղորայքը ելի մոտակա դեղատներում։ Ու նաև ձայնային, այսինքն արտասանել, արտաբերել, իհարկե նաև սարքից է գալիս, սարքեր կան, որոնք այդքան էլ համապատասխանեցված չեն ձայնային որոնման համար, բայց հույս ունենք հետագայում ավելի կատարելագործել այդ ծառայությունները, որպիսի օգտատիրոջ համար հնարավորինս մաչելի լինել օգտվել հավելվածից։ Օգտատիրոջ համար անվճար է հավելվածը։ Այո։ Այդ դեպքում մոնիտիզացիան արվում է իհաշիվ դեղատների։ Այո։ Գործընկերների հաշվին։ Այո, գործընկերների հաշվին։ Ըստ էության մենք տրամաբանում ենք, որ
ներկայիս իրավիճակում ու առհասարակ մինչ այդ էլ մենք պլանավորել ենք այնպես, որ օգտատիրոջ համար հավելված ամբողջությամբ անվճարն է, որտեղ վերջին հաշվով ինքը ձեռք է բերում դեղամիջոց և նպաստում է դրանով տների գործընտունեության զարգացմանը։ Բացի դա, իրականում հավելվածը շատ լավ հնարավորություն է դեղատների համար, փոքր դեղատների համար, փոքր դեղատնային ցանցերի համար, ովքեր իրենցով նմանատիպ ռեսուրսներ չեն կարող օգտագործել սեփական հարթակ ձևավորելու համար, ինչը նաև էֆեկտիվ չէ մեկ դեղատան կամ մի քանի փոքր դեղատների պարագայում, և հետևապես իրենք շատ ավելի մատչելի տարբերակ կունենան մեր այդ համագործակցության արդյունքում և կարողանան ներկայիս փոխակերպվող հասարակության և փոխակերպվող ժամանակաշրջանում հասանելի լինել նաև մոբայլ հարցանց, այսինքն հարթակներում, քանի որ այսօր ամբողջ աշխարհում տենդենսը տանում է նրան, որ բոլոր բիզնեսները գնում են մոբայլ հարթակ ավելի մոբիլ, ավելի հասանելի դառնալու համար օգտատերերին։ Այդպես ասում են, չէ՞, կամ թվայնացիր կամ մահացիր բիզնեսին, մի քիչ ծառայող ընչում, բայց իրականում շատ ճիշտ նշեցիք, հատկապես փոքր ցանցերի, փոքր դեղատների և փոքր ցանցերի համար, որոնք չեն կարող գուցե իրենց առաքում թույլ տալ և ստիպված կլինեն փակվել, այնպես որ սա շատ լավ լուծում է։ Իրականում ոչ միայն առաքման մասին է, այլ առհասարակ մոբայլ, այսինքն առցանց հարթակում հասանելի լինելու համար։ Այսօր իհարկե կարող են մատչելի տարբերակով համեմատաբար կայք ունենալ, բայց իհարկե այդ կայքի և տարածումը և գործարկումը և հետագա օգտագործումը բավականին ռեսուրսներ է պահանջում, և առավելևս, եթե խոսքը կգնա հավելվածի մասին, ինչ ավելի բարդ է իրականում, և այս պարագայում ֆաստմետ հարթակը լայն հնարավորություններ ընձեռում նույնիսկ տեղատներին իրենց բիզնեսը զարգացնելու համար։ Առաքումը Երևանում որքանով է իրականացվում? Պատվերներից է կախված, եթե պատվերը չի գերազանցում 1000 դրամը, առաքումը 1000 դրամ է, 1000 դրամից ավել առաքման դեպքում, պատվերի դեպքում առաքման արժեքը կազմում է 500 դրամ։ Շատ շատ օպտիմալ դինեք ընտրել։ Այս ընթացքում այս տնտեսական ճգնաժամի ժամանակ ունեցել եք աճ, մենք հենց սկզբից խոսեցինք նրա մասին, որ շատ ժամանակին եք շուկա մտել ու շատ պահանջված բան եք առաջարկում, հետևապես ենթադրում եմ, որ պետք է ունենաք աճ և ոչ թե կորուստ։ Դե իրականում ճիշտ եք, օրի մեր հարթակը տարածվում է, հավելվածի օգտատերերի քանակը շատանում է և նաև շատանում են պատվերների քանակը, ինչը շատ ակնառու ցույց է տալիս պահանջարկը, նաև արտացոլվում է դա դեղատների շրջանառության վրա, այսինքն դեղատները սկսում են նկատել, որ հարթակի միջոցով պատվերների քանակը շատանում է, ինչ իրենց բիզնեսի համար օգտակար է։ Նո, ասենք օրինակ մեկ ամսվա ընթացքում վերջին տոկոսային բացարձակ թվեր չեմ հարցնում։ Հարթակը առցանց առաքմամբ գործում է ընդամենը 2 շաբաթ, և այդ 2 շաբաթվա ընթացքում բավականին աճ է եղել օգտատերերի և պատվերների, և աճը գնալով շատանում է։ Որովհետև նույն Facebook-ում այնքան շատ է աչքի ընկել հենց այդ օնլայն տեղերի պատվերի և առաքման ծառայության մասին մարդկանց գրառումները, որովհետև իսկապես տանն են, մեկուսացած են, և շատ դեպքերում անգամ այսպես դեղատուն գնալ թերև թույլատրված է, բայց մի տեսակ էլի գլխացավ է տեղեկանք լրացնել, այդ թերթիկը լրացնել տեղաշարժման և այլն և այլն։ Բիզնեսի ձեր զարգացման հաջորդ փուլը ո՞նց եք պատկերացնում։ Մենք արդեն կփորձենք ընդլայնվել նաև մարզերում, և նաև պլանավորում ենք ընդլայնվել Արցախում, որից հետո կփորձենք արդեն ընդլայնվել ըստ ժամանակացույցի նաև մոտակա, այսինքն նախկին սովետական հանրապետության հարևան երկրներում, միևնույն ժամանակ մենք նպատակ ունենք հետագայում նաև սոցիալական կտոր ավելացնել մեր գործունեության մեջ, մենք կփորձենք առանձնացնել մեր եկամտից հատված և դրանով ձևորել օգնության ֆոնդ դեղամիջոցների ձեռքբերման, որի մասին արդեն ավելի ուշ կհայտարարենք, երբ որ մի քիչ ավելի կայանանք։ Այդ օրինակ ծառայություններ տենց խիստ մասնագիտացված ոնց որ թե չկան, հա, այսքան կան առաքման ծառայություններ, որոնք նաև դեղեր են առաքում, բայց այսպես խիստ նեղ կարծես թե աչքովս չի ընկել, կան շուկայում էլի։ Շուկայում կան մրցակիցներ, արդեն տևական ժամանակ գործում են, բայց նեղ ուղղվածություն ունեն, այսինքն կոնկրետ մեծ ցանցերը ունեն իրենց սեփական հավելվածը, իրենց սեփական առաքման ծառայությունը, որը միայն գործարկվում է իրենց ցանցի վերաբերյալ, այսինքն օգտագործվում է իրենց ցանցի համար։
Իսկ մեզ ցանցերը ձեզ հետ աշխատում են որպես գործընկեր։ Այդ դեռևս ոչ, բայց հետագայում հնարավոր է նաև նմանատիպ համագործակցություն, այսինքն չենք բացառում։ Եթե հասկանան, որ ավելի արդյունավետ կլինի այսպես, քան սեփական հավելվածն ու առաքիչն ես վասերկել։ Ժամանակը ցույց կտա, և հուսով ենք, որ իհարկե նմանատիպ համագործակցություն էլ կլինի։ Ինչ նոր հնարավորություններ ստեղծեց այս տնտեսական վիճակը բիզնեսի համար Հայաստանում։ Ու նաև մասնարպես ձեր դաշտում գործող բիզնեսների համար։ Ինչ դժվարություններ ու ինչ հնարավորություններ, երկուսն էլ։ Ենթադրում եմ, որ ինքնին այն գիտակցությունը, որ արդեն իսկ հասարակությունը հասկանում է, որ շատ ավելի օպտիմալ է օգտվել առաքման ծառայություններից, ինչի նախորդող հաջողակ քեյսեր մենք արդեն ունեցել ենք, հա, տարբեր հաջողված պրոդուկտների տեսքով, հա, առաքման, թե սննդի առաքման և թե այլ ապրանքների, ապրանքատեսական ու առաքման ծառայությունների վերաբերյալ, և հիմա արդեն ենթադրում եմ, որ կլին ավելի ու ավելի կշատանան առաքման ծառայություններ տարատեսակ, հա, անհրաժեշտ իրերի և ոչ միայն իրերի, նաև ծառայությունների առաքում կլինի, ենթադրում եմ, որ այսինքն, ըստ էության ինչ է կատարվում, մեր հասարակությունը, որ ավելի շատ սիրում էր ինքը գնալ, հա, տեղում զննել, ինչ որ պետք է գնի և տեղում գնել ապրանքը, հիմա ավելի ենթադրում եմ հետս հետ է կնախընտրեն օնլայն առցանց հարթակներով պատվիրել, ստանալ իրենց անհրաժեշտ իրերը կամ ապրանքները իրենց նախընտրած վայրում, որը ավելի լայն հնարություններ են ձեռում հենց իրենց օգտատերերին, այսինքն իրենց ժամանակի տնօրինում ավելի օպտիմալ կլինի։ Բայց ինչ որքան որ Երևանում այդ մշակույթը զարգացած է, այնքան մարզերում այդ ուկասիկ որ պլաններ ունեք մարզեր գնալու, այնտեղ ոնց որ թե շատ բարդ է լինելու, որովհետև զարգացած չի ոլորտը առաքման առհասարակ ծառայությունները։ Դա չէ, համաձայնվի ձեզ հետ, այսինքն մասամբ կհամաձայնվեմ, մասամբ ոչ, որովհետև նույն ինքը կան որոշ քաղաքներ, որտեղ արդեն իսկ կան տարբեր առաքման ծառայություններ, որոնք հաջողակ գործում են։ Չէ, ոչ թե պահանջարկը չկա, այլ առաջարկն է քիչ։ Առաջարկը քիչ է, ճիշտ է, բայց ենթադրում եմ, որ հիմա հետս հետ է արդեն այդ առաջարկն էլ կշատանա։ Եվ այս իրավիճակը ևս մեկ անգամ ցույց տվեց, որ ներկայումս բիզնեսները պետք է ավելի ու ավելի հասանելի դառնան բոլոր հնարավոր տեղերում։ Այսինքն, եթե մի ժամանակ սահմանափակվում էին Երևան մայրաքաղաքի շրջանառությամբ և սպառումը բավականին մեծ էր, ստեղծված իրավիճակում ենթադրում եմ, որ բիզնեսները կհասկանան, որ պետք է նաև հասանելի դառնալ մարզերում, որովհետև այնտեղ էլ կարող են լինել իրավիճակներ, երբ որ առաքումը ավելի պահանջված լինի։ Այսինքն բիզնեսը հիմա պետք է այդուամենայնիվ մի քիչ վերանայի իր աշխատանքը ու փորձի նոր էլեմենտներ ժամանակի պահանջին համարժեք բաներ ներդնի, հա։ Ենթադրում եմ, որ այո, ենթադրում եմ, որ հիմա արդեն բիզնեսները ինչքան էլ որ դժվար լինի ու միանշանակ դժվար կլինի մարզերում ընդլայնվելը առաքման ծառայություններով, որտեղ դա իր հերթին արդեն կախված է, պայմանավորված է լրացուցիչ ծախսերով, հա, թեկուզև աշխատատեղեր ավելացնել, սարքավորում հնարավորություններ, բայց եւ այնպես ենթադրում եմ, որ բիզնեսները կգտնեն օպտիմալ տարբերակ այդ ուղղությամբ նույնպես զարգանալու համար։ Ես ուզում եմ եւս մեկ անգամ հավելվածի մասին խոսել, մասնավորապես ասել մարդկանց ինչպես կարող են օգտագործել, որտեղից ներբեռնեն, ոնց գրանցվեն եւ ոնց աշխատեն այդ ամեն ինչը։ Fastmate հավելվածը հասանելի է App Store-ում եւ Play Market-ում։ Հավելվածից կարող են օգտվել ներբեռնելով նշված տեղերից, և նույն ժամանակ մենք աշխատում ենք նաև մեր սոցիալական ցանցերի էջերով, հա, նույն Facebook-յան և Instagram-յան էջերով կարող են մեզ հետ կապնվել, ինչպես նաև հեռախոսահամարով 044-400-89։ Նշված համարով նույնպես կարող են կապնվել մեզ հետ և արդեն կատարել պատվեր կամ ամրագրում։ Առաքումը 24 ժամյա։ Այո, 24 ժամ, շաբաթը 7-որ, տարին 365 օր։ Շատ լավ, ես մեկ անգամ հիշեցնենք, որ օգտատերերի համար հավելվածը աշխատում է անվճար, այսինքն դուք կարող եք գտնել ձեզ անհրաժեշտ տեղը, պատվիրել այն կամ ամրագրել ինքներդ գնալ վերցնել, բայց հիմա ավելի հարմար տարբերակ է առաքումը պատվիրել, հատկապես գիտենք, որ դեռևս արտակարգ դրությունը շարունակվում է և բարդություններ ներկայացնում անգամ տեղատուն գնալ, այնպես որ կարծում շատ կարևոր հավելված, որին
պահանջարկը առաջիկայում, ինչպես նշեցիք, էլ ավելի կմեծան առաջկա 1-2 տարում, որ հաստատ առաքման ծառայությունները ու on-line գնումների համակարգերը շատ շատ մեծ պահանջարկ են ունենալու, շատ լավ է, որ դուք 2 տարի առաջ եք մտել, այսինքն աշխատանքային փորձը արդեն կա, այնպես չի, որ հենց նոր եք, որովհետև շատ բիզնեսներ օրինակ նախընտրում են ուղղակի թողնել այն ինչով զբաղվում էին եւ վերապրոֆիլավորվում են։ Ձեր դեպքում այդ ոնց որ այդքան այդպես չի եղել, ոնց որ են քիչ աճ ունեց, քիչ ոլորտներից որտեղ աճ է եղել եւ իրականում պահանջարկը բարձրացել է։ Մեր պարագայում մենք միգուցե շատ ավելի շուտ ենք սկսել, քան ցանրաժեշտ է, բայց եւ այնպես հիմա ճիշտ ժամանակին ենք մենք մոտ գործում շուկա եւ հուսով ենք, որ մեր գործունեությամբ կարդարացնենք օգտատերերի սպասումները, հետս հետե ավելի հագեցնելով հավելվածի հնարավորությունները, ավելի մաչելի դարձնելով եւ արդյունքում հասնելով նրան, որ մեր օգտատերերը մնան առողջ, որտեղ էլ որ լինեն։ Դե այն, որ բժշկի ձեռագրի վերծանումը կա, դա միանշանակ, դե ո՞նց եք մտածել այսքան գաղափարը որտեղից դա։ Դե էլի անձնական փորձից է, հա, երբ որ բժշկի մոտից դեղատոմսով դուրս ես գալիս եւ պետք է մտնես ինչ-որ տեղից գնում կատարելու կամ պետք է փորձես ինչ-որ տեղ թեկուզ եւ հարցնել ես տեղը ունեք թե ոչ եւ իհարկե բժշկի մոտ հիշում ես դեռևս ինչ նշանակել, բայց դուրս գալուն պես երբ որ դու փորձում ես կարդալ ինչ այնտեղ գրած, այդտեղ արդեն դժվարությունների ես հանդիպում եւ միանշանակ օգնության կարիք այդտեղ բոլորս ունենում ենք։ Ես փորձ եմ ունեցել, երբ այդ դեղատոմսը 3 տարբեր դեղատներում ցույց եմ տվել, 3-ն չեն հասկացել ինչ է գրած, չնայած որ դեղատներում աշխատող դեղագետները փարկու պատիվ իրեն սովորաբար հասկանում են։ Էս են տարբերակները, երբ հասկացան եւ ես ստիպված եղա հետ զանգել բժշկին եւ հարցնել, թե ինչի մասին էր սա։ Այնպես որ հրաշալի լուծում։ Իրականում ճիշտ է, եւ իհարկե հենց դեղատների դեղագետներն են հիմնականում փրկիչը այդ պարագայում, եթե իրենք չլինեն, ուրեմն միակ տարբերակը այս պարագայում մնում է ֆաստմեդ հավելվածը։ Շատ լավ, որի ակտիվ հողումը մենք այս տեսանյութի ներքևի հատվածում տեքստի մեջ կներառենք եւ հավելվածի հողումներ, որտեղից կարելի ներբեռնել եւ նաեւ Facebook-յան էջ, որպեսզի հնարավորին մաչելի լինի մեր ռադիոդիտողներին եւ հնարավորին արագ կարողանան գտնել այն, ինչ որ իրենց պետք է։ Ձեր շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, աշխատանքին հաջողություն եմ մաղթում եւ կարծում շատ արագ կզարգանաք այն, ինչ որ ասացիք, այն ռազմավարության մեջ այն ինչ քայլեր ունեիք վաղվա եւ մյուս օրվա համար, իմաստը հիմա եք անում, հետեւաբար վաղը եւ մյուս օրը էլ ավելի մեծ քայլեր եք անելու զարգանալու ճանապարհին։ Ձեր շնորհակալություն։ Ձեզ նույնպես շնորհակալություն, Սաթեն ջան, մեզ հյուրընկալելու, նմանատիպ հնարություն ընձեռելու, լայն հանրության հասանելի դարձնելու մեր մասին տեղեկատվությունը եւ հուսանք, որ նմանատիպ ձեր հաղորդումներով ավելի ու ավելի կնպաստեք, որպեսզի մեր բիզնես հանրույթը ավելի զարգանա, հասարակությունն էլ հաղորդ լինի բիզնես հանրույթին եւ ամենավերջում մաղթում եմ ձեզ առողջություն եւ մեր ռադիո լսողներին եւ ովքեր որ մեզ դիտում են, առողջություն, մնացեք առողջ, որտեղ էլ որ լինեք։ Շնորհակալություն։ Այսքաններ, հարգելի ռադիո լսողներ ու ռադիո դիտողներ, բիզնեսի անատոմիա հաղորդաշարի այս թողարկմանը հիշեցնեմ, որ այսօր հյուրընկալել էի Fastmed տեղատնային ծառայությունների առցանց հարթակի հիմնադիր Գրիգոր Կորկոտյանին։ Ես Սաթեն Միքայելյանն եմ, կհանդիպենք։